ես միայն իմ թշնամի պետություններին կցանկանամ ունենալ այսպիսի ղեկավար։ Էս այն դեպքը չի, որ ես կասեմ թշնամուս էլ չեմ ցանկանա, ես թշնամուս միայն դա կցանկանամ։ Իմ թշնամի պետություններին, Թուրքիան իմ թշնամին է ու մշտապես մնալու է թշնամի, քանի դեռ ես ցեղասպանության ճանաչում, հատուցում չեմ տեսել ես կամ իմ հաջորդ սերունդները, իսկ մենք դա տեսնելու ենք վստահաբար։ Ադրբեջանն իմ թշնամին է, երբևէ չի դառնալու հարևան, երբևէ չի լինելու, ես երբևէ թույլ չեմ տալու, որ ադրբեջանցի զբոսաշրջիկ լինի Երևանում։ Ես դա շատ հստակ ասում եմ։ Աստված մի արասցե մի օր ես Երևանում տեսնեմ, ու իմ նման ես վստահ եմ լիքը տղերք։ Իսկ Փաշինյանը պատրաստում է 300,000 Փաշինյանը կարողանալու է մեզ ինչ որ ձև վերահսկել, ինքը կարողանալու է ինչ որ իշխանություն ունենալ, ինքը այնքան իշխանություն չունի, որ ասում ենք, այս երկրում չունի ոչ իշխանություն, ոչ լսարան։